Բարև ձեզ, հարգելի հետևորդներ։ Շարունակում ենք տարածաշրջանային վերլուծական ծրագրի հերթական հաղորդումը։ Այսօր մենք կանրադառնանք ինչ է կատարվում մեր երկրում, ինչու է այսպիսի օրիգինալ, տարօրինակ, զավեշտալի, ահաբեկող ձևով երկիրը տրվում թուրքերին։ Հիմա ասենք հերթով։ Նախ բոլորս երեք տեսանք ինտերնետում, բոլոր կայքերում գծված էր Facebook-ում, որ Հայաստանում հանգիստ շրջում են թուրքական դրոշներ հակած անդրավարտիկներով տղաներ։ Ուրեմն ոստիկանությունը, որը կրկին անգամ աշխատում է հայ ժողովրդի դեմ, որտեվ ես իրավունք ունեմ չավատալու, հիմա կբացատրեմ ինչու, հայտարարեց, որ այդ մարդիկ, իբր որ ձերբակալվել են, նրանք Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիներ են։ Այո, անձնագրով կարող են լինել Իրանի Իսլամական Հանրապետության քաղաքացիներ, բայց ոչ պարսիկներ, քանի որ Իրանի Իսլամական Հանրապետությունում ապրում են շատ մեծ թվով ադրբեջանցիներ։ Եվ ես միամտություն կհամարեմ բոլորի կողմից ասել, որ նրանք չգիտեն, որ Հայաստանում թուրքերի հանդեպ կա ընդհանուր վախ, ընդհանուր թշնամություն, պատերազմին թուրքերն օգնել են սկսած եղեռնից։ Ոչ մի Իրանի քաղաքացի դրանից անտեղյակ չէ, ես ամենայն պատասխանատվությամբ եմ ասում։ Երկրորդը, ես բազում փաստեր ունենալով, ի պարսիկներն ու ադրբեջանցիները իրար հետ ավելի վատ են դրսում թեկուս հանդիպում, քան հայերն ու ադրբեջանցիները, սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ։ Չկա մի հատ պարսիկ, որը հագնի թուրքական դրոշով շոր։ Նույնիսկ սովորելուց բազում հիմա փաստեր ունենք, որ պարսիկին ասում են թուրքի հետ իրար հարցտու, դուրս են գալիս, ասում են չեք ուզում, կազատվենք այս ուսումնական հաստատությունից։ Նրանք նույնիսկ իրար կողք չեն նստում, իրար հարց չեն ուզում տան, ուր մնաց թուրքական դրոշ հագնեն կան Հայաստան, հա։ Եվ ամենացավալին նա էր, որ ես բազմիցս նշում եմ, որ աղջիկները գոռում են թուրքա, թուրքա, ցույց հա տալիս տեսագրության մեջ, որ տղաներ փողոցը հանգիստ ասում են, հա ինչ անենք այդ աղջիկը գոռում են թուրքա, թե չէ։ Հեմյուսներ ասում են, ասեղ նա գործած նկարա։ Տղաներ ջան, առաջինը ձեզ են մեր կասնելու, հավատացեք, եթե դուք դա կամավոր ուզում եք, որովհետև ինչպես փաստում են շատ թուրքեր դրանով հպարտանում են, նրանց Աթաթուրքը եղել է արվամոր, այնպես որ նրանք ձեզել են մեր կասնելու, չկասկացեք, թե նրանք կանանց հետևից են գալու։ Ես ասում եմ բոլորի երեսին ու իմ խոսքի համար պատասխանատուն, ոստիկանության աշխատողներ, ձեր ընտանիքները 500-ից 1000 հոգանոց ախրանաներով, թիկնապաներով ման չեն գալիս։ Եթե դուք նրանց բաց եք թողնում, հիշեք, որ նրանք ձեր տուն էլ կարող են գալ։ Սա ասում եմ ձեզ որպես հիշողություն, սա ոչ վիրավորանք ընդունեք, ոնց ուզում եք չնայած հասկացեք, ձեր տուն էլ են գալ, որտեղ թուրքը չի նայելու, ոստիկանը մեզ բաց է թողել նրան ներենք։ Թուրքին եթե լավ չեք ճանաչում, ցավում եմ ձեզ։ Հիմա անցնենք մեկ այլ փաստի։ Ռուսաստանից կատարվում է անընդհատ մարդկային, արվեստի, շպիոնների ներհոսք Հայաստան, որպեսի տարբեր ճանապարհներով վերջնահանգույցի հասցնեն Հայաստանի նվաճումը։ Պարզ է, Կիրկուրը և այլը, նրանց չեմ ուզում անդրադառնալ, նրանք ամենացածր ներքևի շղթան են զբաղեցնում։ Անդրադառնամ, որ բոլորը ցիտում են Միրանյանի խոսքը, Անդրանիկ, որ իբր թե Նիկոլ Արևմտամետ է, ու շատեր լսեք, եւ ճիշտ են ասում է Պուտինի հետ են, բայց ժողովուրդ ամբողջ ջերով գրում է ռուսը թշնամի է, դրա համար է ռուսը հայերին դավաճանում է։ Ո՞վ է Անդրանիկ Միրանյանը։ Պուտինի խորհրդականը երկար տարիներ եւ Լավրովի կուրսեցին։ Այսինքն այն ցավոտ թուրքա-ռուսասեր հայերի խումբը, որը ղեկավարում էր այս տահակների կողմից։ Եվ այսօր շատ մարդիկ նստած Միրանյանին են գովում, որ իբր Նիկոլին է բանասում։ Միրանյանը, Նիկոլը, Լավրովը, Կուրղինյանը,
Karen Şahnazarov, եսի Մարգարիտա Սիմոնյան, իր ձիու դեմքով ամուսին եւ նման հազարավոր մարդիկ, բոլորը Կրեմլի կամակատար ստրուկներն են։ Այնպես որ ամեն ինչը մի ուրախացեք մեկի խոսքով եւ մի ասեք։ Եվ դրան չգումարած, նաեւ չեմ ասում այն ընդդիմադիր կուսակցությունների անընդհատ կիսվելը, սա, որ իբր թե Միրանյանը լավ բան է ասել։ Ախր այդ կուսակցության անդամները անուններ չեմ տա։ Դուք ինքներդ ձեզ մեջ նայեք, դա ուղղ ձեզ է վերաբերվում, ամենամեծ ռուսին հայողը դուք եք։ Ու դուք կիսում եք նրան, որ իբր ռուսին պետք չէ հայել, դրանով դուք բացահայտում եք ձեր դեմքը։ Եվ նույնը կարող եմ ազգային մյուս կուսակցություններին ասել, թուրքը Երևանում է, դուրս եկեք, բա։ Դուրս եկեք, միացեք այն ծնողներին, որոնց ձերբակալում են, դուրս եկեք, միացեք այն մարդկանց, որոնց ձերբակալում են։ Թե դուք որոշել եք հետո 21-ից հետո տեսնենք Պուտինի ինչ հրաման է տալիս։ Զգում եք, որ դուք բոլորդ խաղում եք Ռուսաստանի հետ, բոլորդ անխտիր, բոլոր կուսակցությունները միասին։ Անխտիր խաղում եք Ռուսաստանի խաղը, ուղղակի դուք ունեք փոքր դեր, մյուսդ մասովկա, երկրորդական դեր, երրորդական դեր, առաջնային դեր։ Սա այսպես դիմում են բոլորի ցավալով։ Եվ ակամայից հիշում եմ, երբ որ Հայաստանը արդեն վերջին պահին պետք է կցեն Ռուսաստանին, Ռուսաստանը Հայաստանը ուղարկե իր լրտեսներից մեկին, այն ժամանակ Ռուսաստանում քիչ էին ապրում, Բորիս Լեգրանին, որը Հայաստանից պետք է կարևորագույն տեղեկություն հայտներ Լենինին, որ Հայաստանը ինչպես նվաճեն, նա ընդամենը 1 տող է ուղարկում Telegram։ Հայաստանում ես կտամ 1 լիտր նավթ այն լել կաթողիկոսի լամպի մեջ։ Այ հիմա նույնը անում ենք մյուսները։ Ես չեմ առադառնա դավաճան իշխանության Թուրքիայի հետ, արդեն իրենց կամավոր մտնելով թուրքերի տակ, բացեի բաց արդեն, այն ձև մտել են, հիմա բացեի բաց, ճանապարհներ ենք սարքում, ոչինչ սա եւ այլն։ Ես սա մարդիկ արդեն պարզ է։ Դուք, որ ներկայանում եք որպես ազգային գոնե, դուք մի կոտրեք մարդկանց։ Հասկանում եք, դուք կոտրում եք մարդկանց վերջին հույսը։ Ընդդիմադիր իբր հակառուսական ռուսամետ կուսակցություններ։ Եվ սպասում եք, որ Պուտին և Էրդողան սիրավեպը, որ արդեն շարունակվում է, առաջինը Պուտինին այցելում է Էրդողան։ Պատկերացնում եք, չէ՞։ Ոչ թե Էրդողանը լինելով ՆԱՏՕ-ի անդամ պետք է արևմուտքին նայ, առաջինը այցելու է նրան։ Եվ դուք խաղում եք նրա դուդուկի տակ, քանի որ բոլոր ղեկավարներով, ձեր բիզնեսներով ամեն ինչով գտնում եք Ռուսաստանը։ Դուք խաղում եք ռուսական պլան B-ն, C-ն, D-ն, E-ն, F-ը, որ տարուզում եք ասեք։ Ան արդեն Նիկոլն է խաղում։ Ժամանակին դուք խաղացել եք 1, 2, 3 պունկտերը, անել տվել եք Նիկոլին, B-ն, C-ն, D-ն, E-ն, որ ուզում եք եղեք։ Ում եք սպասում, սպասում եք։ Մարդկանց ձերբակալում են, ծնողներին ձերբակալում են, ու եք սպասում։ Կանայք պիտի բռնեն հանցագործներին, թուրքերին։ Տեղեկություն կա, որ սահմանից ընտանիք են գողացել, բոլորը լռում ենք։ Ընտանիք, որը տանի մոտ։ Ոչ հերքում եք, ոչ փաստում։ Կանցնի մի քանոր, կասեք, էլի անհայտ երկու օքի գնացեր կորել են։ Իսկ 68 գերիների մասին հասարակական խմբեր կան արձագանքում են, բոլորը լուրը են։ 68 գերիները, որ անհետ կորած են, մորթված եւ այլն։ Սպասում եք այսօր էլ անցնի, հա, ծրագիր ունեք հանրապետությունում, հրավառություն լինի, հետո դուրս կա, ասեք, տեսակ, մենք ճիշտ ենք Նիկոլա Թուրքի կողմից, հա։ Բոլորը ռուսի ստրուկ է, ոչ թե թուրքի։ Էլի եմ ես կրկնում, թուրքը գործիք է, բոլորը ռուսի ստրուկ է։ Վաճառված հայրենիք, դրա համար է գնացիք խորհուրդ տվեցիք, ընտրությունը Պուտինը ոնց հաղթեց, երևաց, որ ձեր մատը խառներ, որ 40-50 հատով բոլոր ինտերնետները լցված են, ինչպես են ամեն մեկը 40-50 տրցակով լցնում արկղերը, ընտրական քվյատուփեր։ Սա ուղղակի ցավով է նշվում, որ Հայաստանում իրոք մեկը ասում էր տղամարդիկը չի մնացել, ժողովուրդ չի մնացել, տղաները հակաս սիրուն ֆիզիկական առողջ կողքով անցնում են, աղջիկները բռնում են, թուրքերը նրանք ուղղակի նայում անցնում են, նորմալ է։ Տղա ջան, բա որ այդ թուրքը հենց հիմա գա քո տուն, թե դու նրան սպասում ես ավելի ուրախ։
Ես բոլոր խոսքերիս համար ցանկացած մարդու պատասխան եմ տալիս։ Ցանկացած ես ոչ մեկին չեմ հասցնում անձնական վիրավորանք, սա ազգի մասին է։ Սկսած վերևից մինչև ներքև։ Եթե դուք նման կերպ եք վերաբերվում ազգին, ուրեմն դուք արժանի եք մեր դիմավորել թուրքերին, կապ չունի սեռական պատկանելությունից։ Ձեր համար դա հաճելի։ Անցնեմ նաև հաջորդ թեմային։ Ռուսաստանի փող վարչապետը եկել է Հայաստան, հայկական թերթերը տպում են, որ նա ասել է սահմանազատ միջանցք տալու մասին ոչ մի խոսք չկա։ Եվ այդպիսի ինֆորմացիա են ներկայացնում։ Իսկ թուրքական եւ նաեւ ռուսական էջերում գրված է, որ նա ասել է սահմանազատման եւ ճանապարհների մասին ենք եկել խոսելու։ Այսինքն խմբագրված տեքստը հայերենում ցույց է տալիս, որ միջանցքի մասին խոսք չկա։ Բայց ռուսական տեքստը ցույց է տալիս, որ այնտեղ խոսվում է ճանապարհների բացման, ազատականացման բիզնեսի համար։ Եվ բնականաբար Փաշինյանը, որ արդեն ռևերանսներ կրացած մոտենալ թուրքերին, որ գան եւ այլն ընդունեն, ու զոհ տալով իր այն կիսահիմար օգնականներին բոլին, բոլորը զոհ եք գնալու, հիշեք։ Ով Նիկոլին պաշտպանել է, վերևից ներքև զոհ եք գնալու, դա ռուսի ձեռքով է լինելու։ Ես ասում եմ ձեզ, ռուսի հրամանով, հայի ձեռքով։ Ես էլի եմ կրկնում, նմանեցնում եմ Կոնստանդինոպոլսի պատրիարքի հիմար Պավաստին, որ ասում էր հայը պետք է կաթոլիկ չլինի, որը թուրքերին թողեց, որ 10,000 հայ կոտորեն հենց Կոնստանդինոպոլսում կաթոլիկ։ Այն նույնը ձեր հետ է լինելու։ Հիմա արեստական գազազացում են իրար դեմ տարբեր չափերով, որ հետո թողնեմ բոլորից, սկսած ընտրողներիցդ մինչև իշխանության վերևը կարող 5-6 հոգի փախնեն, մնացածից մորթելու են, համբերեք, ու սա էլ անելու են։ Սա լինելու է Ռուսաստանի խաղը, որ իբրև հովացնի հայ ժողովրդի սիրտը, որ եկած Խերոսը Ռուսաստանից, դա կլինի թե ամիջապես Քոչյանը, թե հիմա շրջանառվում է պլան C-ի երրորդ տեսակը Ռուբեն Վարդանյանով, այո, Ռուբեն Վարդանյանով հնարավոր է գա։ Բացատրեմ։ Մարդիկ սկզբում կերտվում են մաքուր դեմքեր, բնական իշխանության կարող։ Ռուբեն Վարդանյանի մասին որպես հայ մարդ ես ոչ մի վատ բան չեմ կարող ասել։ Եթե գա նա եւ լինի անկախ իր մտքին, ինչպես ինքը հիմա է պահում, հիանալի է։ Բայց բոլորս հասկանում ենք, որ Կրեմլի թևիտակ եկած մարդը կյանքում հային օգուտ չի տալու։ Այո, նա հիմա հոյակապ մարդ է։ Մենք բազմիցս հանդիպել ենք, ես էլի կրկնել եմ, իշխանավորների, որոնք չունեին իշխանություն, ավելի լավ մարդիկ են, քան հենց իշխանություն ստացան։ Մի անգամից փոխվում են։ Ինչ ու Ռուբեն Վարդանյանի ամբողջ բիզնեսը գտնվում է Ռուսաստանում։ Իսկ ո՞նց է կարծում։ Մարդը ամբողջ բիզնեսը, իր ամբողջ կարողությունները պետք է թողնի եւ հանուն ազգի, հայը ազգի ռուսի դեմ դուրս գա։ Հավատո՞ւմ եք դուք դրան։ Ես չեմ հավատում։ Ես չեմ ասում, էլ եմ կրկնում, Ռուբեն Վարդանյանը նա շատ լավ մարդ է, երբ պետական պաշտոնյա չէ։ Ցանկացած հայ լավ մարդ է, երբ պետական պաշտոնյա չէ։ Պետական պաշտոնը բացում է իրական դեմքը։ Ցավալի փաստերին նաև կարող ենք գումարել հետևյալ բանը, որ մարդիկ, ես չեմ ուզում իշխանությունը այլևս անդրադառնալ, նրանք իրենք պարզ են, որ փորձում են ճանապարհներ գտնել, ասում են այդ ճանապարհը նվիրենք, հիմա հաջորդ ենք սարքելու, ուրա լավ է, որ Իրանը սկսել է զորավարժություններ Ադրբեջանի սահմանին, Հայաստան-Ադրբեջանի վախը ցույց տալիս։ Իրանը պիտի որոշի ձեր բախտը։ Դուք հողերը ծախում եք, դուք հայ ժողովրդին ծախում եք կտոր-կտոր, Իրանը պիտի որոշի ձեր բախտը։ Եվ ամենացավալին նա է, որ ծնողների մինչև այսօր խաբում են, ծնողներն է վախեցած, հույսը մեռնում է վերջում, մինչև այժմ ցույց են դուս գալ, թե ուրեմն մեր գերի երեխաները։ Եվ նրանց ձերպակալում են, նրանց ինչ ասես ասում են։ Քարավաճառի Տաթևին են ձերպակալում։ Հարգելիներս, ես մի բան ասեմ ձեզ, ուշադիր լսեք։ Ես ոչ մեկին, զգում եք, բոլոր 4 ղեկավարների իրենց թիմերով քննադատում եմ, բայց բերեք այսպիսի բան վերցնենք, որ միշտ ասել եմ, բոլոր թիմերի մեջ է կան լավ իրոք հայրենասեր մարդիկ, բայց այդ մարդիկ ցավոք սրտի չեն բարձրացնում վերև, որտեղ վերևները միայն ստահակներն են եւ ռուսական, թուրքական շպիոնները։ Ներքևի մարդկանց միշտ զոհ են մատուցում։ Հիմա առադառնամ Արցախին,
Արցախի Ստաթևին Քարավաճարը, որ նրան ես բազում տարիներ գիտեմ, այո, նա միգուցե եղել է Քոչանի պաշտպան, ես նրա իրեն համոզմունքի համար նրան չեմ ասելու ինչ է, դա իր համոզմունքն է, բայց բազում տարիներ այդ մարդը Արցախում Քարավաճարում միշտ մշակութային դպրոցում գործել է, նրա եղբայրը զոհվել է այս պատերազմում, նա ամեն ինչը հիմա գնում է, որ գոնե վերջին կտորը չվերանա, նա կորցրել է իր տունը, եկել է Երևան, հիմա ցույց է տալու, բոլորի շեշտում են, Քոչանի կողմից էր խոսում, հարգելիներ, ես դուք էլ Նիկոլի կողմից եք խոսում, ես էլի եմ կրկնում, իմ համար բոլորը նույն ստահակն են, չորս ղեկավարներ, բայց չի կարելի մարդկանց մեջ բաժանել, մարդը հիմա կորցրած է, մարդը ավելի շատ է նեղված, հազարատ տղա արժի, որ գնում բռնում են թուրքերին եւ այլն, հազարատ կողքով անցնող տղաներ արժի, լավ է ցույց տված թանգանոց հագուստով, թանգանոց մեքենաներով, այն որ մի հատ արա բարի համար տեսնեն հայա 50 հոգով հավաքվեն ծեծեն, բայց թուրքը տեսնում են միանգամից յուկկային հագնում ու փախնում են, սա էլ էսպես, դրա համար ես բոլորի մեջ էլ ասել եմ, թե Դաշնակի, թե իմ քայլի, թե Քոչանի, թե պատիվ ունեմի, բոլորի մեջ էլ կան լավ մարդիկ, ցավոք սրտի նրանց թողնում են երկրորդ պլան, սա ռուսական կայևի ձեռքի գործն է կրկին անգամ, վերև են քաշում ստահակներին, որոնք ռուսա-թուրքական շպիոն են, տակը մնում են նորմալ են, եւ ինչ որտեղ այդ նորմալներին հերթական անգամ կարող են զոհ մատուցել, հիմա ասեմ նաեւ եւս մեկ այլ փաստի մասին, որը ավելի ցնցող է, Նիդերլանդների քաղաքներից մեկում Արբալետից սպանվել են երկու հայ, հայկական բարեգործականի անդամ, երկու հայ կին եւ մի հոգի վիրավոր է, Նիդերլանդների կառավարությունը թաքցնում է դրա ազգությունը, սուտ ինֆորմացիա են տրամադրել, ես հիմա կասեմ ինչու սուտ, սուտ ինֆորմացիա են տրամադրել իբր հոլանդացի է, նիդերլանդացի է եւ հիվանդ է, հոգեկան խնդիր ունի, բայց ես կարող եմ ավելացնել դեպքը, նախ ա հոգեկան խնդիրներ ունեցող մարդուն չեն տրամադրում սենք, եւ երկրորդը կյանքում արբալետով մարդ սպանողը, նախ հոգեկան խնդրով մարդը այդքան ճշգրիտ տեսագրությունը կա, երրորդ չորրորդ հարկի պատուանից արբալետով չի կարող խփել երեք մարդու, սա հոգեկանի հետ, եւ երրորդ դեպքը արբալետով սպանվող մարդիկ սա աշկի են դնում կրիմինալիստիկայի մեջ որպես ցուցադրական վրեժ, դուք կարող եք բոլորը թերթել, բոլորը նայեք կրիմինալիստիկային հարց տակ, որ արբալետով սպանվող մարդը համարվում է ցուցադրական վրեժ, ես իհարկե փորձել եմ կապնվել այնտեղի ծառայությունների հետ, նամակ եմ ուղարկել, որ տեսնենք ինչ է, քանի որ սա ցավոք սրտի կարող է լինել շարակցական ռեակցիա ամբողջ Եվրոպայի տարածքում միլիոնավոր թուրքերի կողմից, կարող է չի բացառվում հոլանդացի լինի, բայց հիմքը պետք է գտնեն, վճարված սպանության համար, ասենք հոգեկան հիվանդ է, կամ այսօր օրինակ հանդիպել են փողոցում բարձր նարկոտիկի դոզայի տակ, ընկնում էր մարդկանց վրա, մի այդպիսի մարդ է, մի դոզայի դիմաց կամ 10 դոզայի դիմաց կամ 100 դոզայի դիմաց իրականացնում է այս կարգի դաժան սպանությունները Եվրոպայում, Հոլանդիայում, Նիդերլանդներում, որը օրինական, ամենաօրինական երկրներից մեկն է Եվրոպայի, օրինապաշտ եւ զարգացած, սա ցավալի փաստ է, որը գնալով հերիք չի ներսի հայերին են ահաբեկում տեղի իշխանության կողմից, հիմա էլ դրսի հայերին, որ բոլորը ամաչեն, վախենան հայ բառը բարձրացային ասել, իհարկե ով վախենալու է հայ բառը ասել, նա հարգանքի արժանի չէ, որտեվ ես անձամբ ապրելով 25,000 անոս թուրքական թաղամասում, բոլորը գիտեն, որ ես հայ եմ, բոլորը ինձանից ավելի շատ հերու են մնում, որտեվ ես եմ նախահարցակ լինում նրանց, թող բոլորը գան տեսնեն, այսինքն երբ որ դու վախենալու ես ցույց տաս, որ դու հայ ես, պիտի թուրքական երաշտություն լսես, թաքուն մանգաս, հիշեք, փախնող զոհի հետևից վագրը ավելի շուտ է ընկնում, քան կանգնած և դիմադրողը, բոլորը սա հիշեք, դրա համար ավելի լավ է պարծեցեք ու ցույց տվեք սփյուռքի հայը, որ դուք հայ եք, Հայաստանի հայերի վիճակը արդեն պարզ է ցավոք սրտի,
մի հատ խիզախ տղամարդ ոնց հասկացա Երևանում չի մնում։ Կան տղաների իհարկե, բայց տվյալ դեպքում փողոցում մեկը չկար։ Ես ուղղակի ապշած եմ, նայում եմ կադրերը 100 անգամ, ավելի եմ վատացում։ Հիմա ես գնամ որևէ մեկին ասեմ, «Արա, լուրջ եմ ասում ձեզ, արա բարի համար պատրաստ կլինի, կզանգեն մորքուրի տղաներ, բան, կինո, հոպար, քավոր, միլիցա քավոր, էս ինչ ենիշ կկանչեն»։ Բայց որ թուրք լսին, փախան բոլորը։ Մի հատ դիմակ չկրելու համար տղամարդը կսպանի երիտասարդին, բայց թուրք տեսնելու համար կողքի բոլոր տղամարդը կփախան։ Հասանք էստեղ, պաստորը։ Թուրք բառը Երևանի կենտրոնում ավելի բարձր ուժ ունի, քան հայ մարդը։ Սա էսպես, չգիտեմ, ուզում եմ բոլոր սփյուռքի հայերին դիմել, հայրենակիցներ ջան, ուշադիր եղեք, կյանքում նախ մի վախեցեք, որ դուք հայ եք, ինչքան էլ ձեր մոտ շատ թուրքեր լինեն։ Հենց վախեցաք, առաջին զոհը դուք եք լինում։ Ես ասում եմ իմ փորձից, ապրած 3 երկրում։ 3 երկրում ապրած իմ փորձից նույն ես սարել եմ ու այդպես էլ գնացել եմ։ Չփորձեք վախենալ թուրքից, միշտ ցույց տվեք, որ դուք հայ եք։ Ու դուք ձեր խոսքի տերն եք։ Երբ որ դուք վախենում եք մահից, այդ ժամանակ մահածս ավելի շուտ է կպնում։ Տեսեք, կանայք ուղակի գնում են եւ այդպիսի բաներ։ Իսկ այդ քաղաքի հայկական սփյուռքի ղեկավար ոչ մեկ ոչ մի ձայն չի հանում։ Փորձել են կապնվել, դեռ պատասխան չի եկել։ Իհարկե, մեր եկեղեցու միջոցով Նյուրնբերգի խնդրել եմ կապնվել, դեռ պատասխան չի եկել։ Կսպասենք պատասխանը։ Դե վաղվա անկախության օրն էլ արդեն տոներով, լույսերով գովազդում են, դրոններով եւ այլն։ Սամանի զինվորը նկարներ ուղարկում են, ապրում է նախնադարի նման կտորի տակ, քնած է սամանի զինվորը։ Կենտրոնում 2 միլիոն դոլար են ասել, 10 միլիոն են ծախել, որ այդ 10 միլիոն դոլար ծախսելու համար տոնակատարություններ, լույսեր խփելու, հիանալու համերգների համար ավելի լավ է լողացեք։ Լողացեք կառավարություն, որ Եվրոպայի առաջատար երկրի ղեկավարի հետ հանդիպելուց ձեր հետևը չքորեք ու բարև չտաք։ Ավելի լավ է լողացեք ընտանիքով։ Իսկ ես վաղը կնայեմ երաժիշտներից, ովքեր են իրենց նամուսը կորցրած փողի խաթեր այդտեղ երգելու, նրանց մասին առանձին հատ-հատ կասեմ։ Ով է։ Ինչ ուզում են թող ասեն, ես իմ խոսքին տերեմ։ Որտեղ ի ցավոք սրտի Հայաստանի բոլոր կառավարությունների եւ բոլոր նրանց համար ստրուկային ելույթ ունեցող բոլորը իմ աչքի առջևով անցել են իմ աշխատանքի ընթացքում եւ գիտեմ ով ումտեմ, ինչի համար, ինչի համար։ Ուղղակի սա ցավով եմ նշում, որտեղ արդեն խոսք չկա։ Կարող է խոսքը վերածվում է բամբասանքի, բայց այլևս խոսք չկա։ Մարդուն չես կարող ոչինչ ասել։ Արդեն վերջն է։ Չգիտեմ։ Փորձենք այս մի էտապն էլ ասնել, տեսնենք ինչ կանեն։ Համենայն դեպս հավատս բոլորիդ հանդեպ 31 կուսակցություններ, որոնք մասնացել են ընտրության։ Կորած է։ Բոլորիդ ձեր մեջ հայկական արյունը լրիվ ակասում է։ Ես ամենայն ճշտությամբ ասեմ, որ թուրքերը, որ մտան 20 թվականին Գյումրիում, Ալեքսանդրոպոլում աղուհացով դիմավորեցին եւ սկսեց մասսայական բռնաբարությունը, 90%-ը երևի այդ բռնաբարված սերունդն է։ Ուրիշ բառ չեմ կարող ասել։ Սա ուրիշ ձևով չի կարելի նկարագրել։ Ինչպես կարելի է երկրի 31 կուսակցություն, ղեկավարություն, դիմություն, ընդդիմություն միմիայն կողմ լինել թուրքա-ռուսական, սա այսպիսի բան չի, ու գումարած հասարակ քաղաքացիների մեծ մասը։ Ուղղակի խոսք չեմ գտնում այլևս ասելու։ Այսօր այսքանը, մաղթում եմ ձեզ բարի գիշեր, առողջ եղեք։ Կտեսնենք ինչ է գալիս մեր երկրի գլխին։ Եթե մենք չփորձենք միասին պայքարել, հաստատ իմացեք, որ Հայաստանի վրա խաչ կքաշվի Հայաստանի վրա եւ այլևս չի գրվի Հայաստանի ռուսական մարս, կգրվի այնպես, ինչպես գրվեց Ռուսաստանի վերջում՝
Երևանի խանություն կամ գուբերնիա, Նախիջևանի խանություն կամ գուբերնիա, Երիզավետպոլի խանություն Արցախը միասին։ Ստացվում է ձեզ։